Այս փոքրիկ թռչնակը մեծանում էր իր մայրիկի սիրո և հոգատարության մեջ։ Ամեն անգամ, երբ նա ուզում էր ուտել, պարզապես բացում էր կտուցը, և մայրիկը կեր էր բերում նրան։ Բայց այս անգամ մայրիկը կերը չդրեց ուղիղ նրա բերանը։ Փոխարենը, նա որսը թողեց մի փոքր ավելի հեռու, ափին և ցույց տվեց, որ դրան պետք է ինքնուրույն մոտենալ։ Ձագուկն այլ ընտրություն չուներ և վազեց մայրիկի մոտ։ Նա կրկին բացեց կտուցը, սպասելով, որ իրեն կկերակրեն։ Բայց մայրիկն ինքը կերավ ձկնիկը և նրան թեթևակի հրեց դեպի ավազը։ Դա նշանակում էր, ժամանակն է սովորել կեր հայթայթել ինքնուրույն։ Փոքրիկ թռչնակը սկսեց կրկնել մայրիկին և պղպջակների մեջ բռնեց իր առաջին որսը։ Բայց հանկարծ նրա բոլոր ընկերները վախից փախուստի դիմեցին։ Ափին էր մոտենում ծովային ալիքը։ Մայրիկը կանչեց նրան, որպեսզի փրկվի։ Սակայն միամիտ թռչնակն այնպես էր հիացել գեղեցիկ պղպջակներով, որ չնկատեց վտանգը։ Հաջորդ իսկ ակնթարթին հսկայական ալիքն ամբողջությամբ ծածկեց նրան ջրով։ Վախեցած ու դողացող, նա թաքնվեց իր բնում։ Այդ դեպքից հետո նա վախենում էր դուրս գալ։ Մայրիկը երկար ժամանակ փորձում էր նրան դուրս հանել թաքստոցից, բայց թռչնակը դուրս չէր գալիս։ Նա պարզապես նստած էր բաց կտուցով և սպասում էր կերին։ Բայց այս անգամ մայրիկը հեռացավ, անգամ հետ չնայելով։ Երբ քաղցը դարձավ անտանելի, ձագուկը ստիպված եղավ քաջություն հավաքել և դուրս գալ։ Զգուշորեն թաքնվելով քարերի հետևում, նա սկսեց իր համար կեր փնտրել։ Հենց որ նա նետվեց դեպի որսը, ալիքները կրկին վերադարձան։ Վախենալով, թռչնակը փախավ և թաքնվեց խոտերի մեջ։ Այդ պահին երկու խեցգետիններ նրան դուրս հանեցին այնտեղից, քանի որ իրենք էլ էին կեր տանում իրենց ձագուկներին։ Հանկարծ եկավ ևս մեկ մեծ ալիք։ Թռչնակը նկատեց, թե ինչպես փոքրիկ խեցգետինն ակնթարթորեն թաղվեց ավազի մեջ։ Նա որոշեց անել նույնը և գլուխը թաքցրեց ավազում։ Երբ ջուրն անցավ նրա վրայով, նա տեսավ մի զարմանահրաշ տեսարան։ Ավազի տակ թաքնված էին հազարավոր փոքրիկ ուտելի արարածներ։ Եվ այդ ժամանակ նա վերջապես հասկացավ իր մոր խոսքերը։ Որտեղ կան պղպջակներ, այնտեղ կա կեր։ Երբ ալիքը հեռացավ, թռչնակը ուրախությունից ցատկոտեց։ Նրա վախն ամբողջությամբ անհետացել էր։ Այժմ նա հեշտությամբ էր գտնում ավազի տակ թաքնված կերը։ Երբեմն նա նույնիսկ մեծ որս էր բերում իր ընկերների համար։ Փոքրիկ թռչնակը զվարթ վազվզում էր ամբողջ ափով մեկ և դարձավ իր մայրիկի իսկական հպարտությունը։ Հենց նրա խիստ մոտեցումը սովորեցրեց ձագուկին հաղթահարել կյանքի դժվարությունները և լինել ինքնուրույն։ Խրատ։ Վախն անհետանում է միայն այն ժամանակ, երբ մենք համարձակվում ենք նայել նրա աչքերի մեջ։ Հաղթահարելով դժվարությունները, մենք մեր մեջ բացահայտում ենք այնպիսի ուժ, որի մասին նույնիսկ չէինք էլ պատկերացնում։